Արևծի սիրելի հայրենակիցներ, միացեք, այսօր շատ հետաքրքիր թեմայից եմ ուզում խոսել, հոգևոր լայվա լինելու։ Ես խոստացել եմ ձեզ մի քանի բաների մասին խոսել, գիտելիքներ տալ եւ հիմա պատրաստվում եմ դա անել։ Ես ուզում եմ, որ մեր ազգը դառնա շատ ուժեղ զինված աղոթքով եւ կարողանա ամբողջ ամեն տեսակ հարցեր եւ քաղաքական եւ տնտեսական ամեն տեսակ հարցեր լուծի։ Առաջինը հոգևոր դաշտում հաղթանակ տանելով։ Հետաքրքիր է, որ մարդկությունը այսօր կարողանում է ուրեմն ատոմից զենք ստանա, բայց աղոթքի որպես զենք ինքը չի կարողանում շատ տեղերում, շատ ազգեր, ոնց էս մեկն էլ մեր ազգը չի կարողանում այն օգտագործի լիարժեք ձևով, որովհետև էս այն տեսակ մեծ զենք է, հատկապես հոգևոր աշխարհում, որ ամեն տեսակ իրավիճակներ կարող է փոխի։ Որովհետև գիտեք ինչու, որովհետև մի քանի խնդիր կա։ Մենք խորությամբ չենք գիտակցում, թե ով է Աստված, եւ չենք գիտակցում մեր հարաբերությունները նրա հետ ինչպիսին պիտի լինեն։ Մենք գիտելիքներ չունենք Սուրբ Երրորդության մասին, ունենք սենց կծկտուր գիտելիքներ, եւ ընդհանրապես Հայր Աստծուն մենք ոնց ենք տեսնում, բոլորս տեսնում ենք, որ որպես մի մեկը, որ հերրու ինչ որ մի ծերուկ պապիկ, որ նստած է իր գահին, որ իր մոտ պետքա գնանք, ասենք դուրը թակենք, ներողություն խնդրենք, չոքեչոք մոտենանք եւ այլն։ Ու մենք ասենք այդ հարաբերությունները այտենց հերրու ենք տեսնում մեզանից, մենք իրան մեզանից հերրու ենք տեսնում, չենք գիտակցում, որ նա մեր հայրն է, մեր հայր Աստվածն է, եւ ինչպես մենք ենք կարողանում, ասենք, գրկել մեր ծնողին, մեր հորը, մորը եւ այլն, նույն ձև եւ կարող ենք դա անել մեր հայր Աստծո հետ։ Եվ դա է բացակայում, որ մենք չենք գիտակցում մեր եւ նրա հարաբերության, ուրեմն այդ մոտիկությունը։ Երկրորդը, որ մենք չենք գիտակցում խորությամբ, դա ինչպիսի մեծ գործեր ու փոփոխություններ կարող է անել աղոթքը։ Մենք աղոթքին նայում ենք որպես սովորական, կրոնական պարտականություն, կամ ասենք նեղն ենք ընկնում, առանց հավատքի աղոթում ենք, չենք էլ սպասում, որ ինչ-որ կիրականանա, ծանոթ չենք ինչի ասում Աստված, աղոթների վերաբերյալ եւ այլն, եւ դա մեզ շատ խանգարում է։ Սակայն մենք պետք է միշտ հաշվի առնենք, թե ինչպես ենք աղոթում եւ ինչ ենք ակնկալում։ Մարդիկ սահմանափակում են իրենց, ասում են, բայց դե անհնար է, իսկ Աստծո համար անհնարին ոչինչ չկա։ Շատ մարդիկ ասում են, դե անբուժելի հիվանդություն է, պետք է չի իզուր աղոթել, կամ աղոթում են անհավատությամբ եւ չեն հավատում, որ այն կիրականանա, եւ դրանով իսկ արդեն սահմանափակում են, որ ինչպես կարող է Աստված իրենց կյանքում գործի, որտեղ Աստված տալիս է ամեն մեկին ըստ իր հավատքի, եւ սահմանափակելով նրան, սահմանափակում ենք մեր մոտ ամեն ինչ, ինչ Աստծոց արդեն մեզ տրված է։ Բուժում, ֆինանսական ուրեմն օգնություն, լուծում ինչ որ խնդիրների, իրավիճակների փոփոխություն եւ այլն։ Իսկ օրինակ Մովսեսը ինչպես աղոթեց։ Մովսեսը աղոթեց, որպեսզի փոխվի Աստծո ծրագրերը եւ Աստծո ծրագիրը փոխվեց։ Որտեղ ենք դա կարդում Ելից 32:11-ի մեջ։ Որտեղ ասում է. Մովսեսն աղաչեց իր Տեր Աստծուն ասելով. Ով Տեր, ինչու բորբոքվի քո բարկությունը քո ժողովրդի վրա, որին դուրս հանեցիր Եգիպտոսի երկրից քո մեծ զորությամբ եւ հզոր բասկով։ Ինչու եգիպտացիները խոսեն եւ ասեն, թե չար մտադրությամբ դուրս հանեց նրանց, որպեսզի լեռների վրա սպանի եւ երկրի երեսից բնաջնջի նրանց։ Մեղմացրու քո սրտի բարկությունը եւ վերացրու այդ սաստիկ եւ վերցրու այդ ճարիքը քո ժողովրդի վրայից։ Հիշիր քո ծառաներ Աբրահամին, Իսահակին, Իսրայելին, որոնց դու երդվեցիր քո անձով եւ ասացիր նրանց. երկնքի աստղերի չափ պիտի շատացնեմ ձեր սերունդը, եւ ամբողջ երկիրը, որի մասին խոսեց, ձեր սերնդին պիտի տամ եւ հավիտյանս պիտի ժառանգեն։ Եվ Տերը ետ կանգնեց այն ճարիքից, որ ասել էր, թե պիտի աներ իր ժողովրդին։ Այսինքն Մովսեսը հավատաց, որ եթե ինքը աղոթի Աստված իր կարծիքն ու ծրագիրը կփոխի եւ այն փոխվեց։ Հեսուն աղոթեց, որ արևը կանգ առնի եւ այն կանգ առավ։ Որտեղ են կարդում Հեսուի մեջ, ուրեմն 10:12-14-ի մեջ ասում է. Այն օրը, երբ Տերը ամորհացիներին մատնեց Իսրայելի որդիների ձեռքը, Հեսուն խոսեց Տիրոջ հետ եւ իսրայելցիների առաջ ասաց. Արեգակ Գաբանովի վրա կանգնիր եւ դու լուսին Այեղոնի ձորի վրա կանգնիր։ Եվ արեգակը կանգնեց եւ լուսինն իր տեղը մնաց, մինչ որ ժողովուրդն իր թշնամիներից վրեժ առավ։ Միթե սա գրված չէ ուղիղի գրքում։ Արեգակը կանգնեց երկնքի մեջտեղում եւ չշտապեց մայր մտնել եւ ամբողջ մեկ օրվա չափ
դրա նման օր չէր եղել ոչ առաջ, ոչ հետո, որ Տերը մի մարդու լսեր, Տերն ինքը պատերազմեց Իսրայելի կողքին։ Տեսնում եք, այսինքն ինչի պիտի մենք սահմանափակենք մեր աղոթքները, եթե նույնիսկ արևը կարող է կանգ առնել, եթե մեկ հոգի աղոթի։ Աննան աղոթեց, որ երեխա ունենա եւ ունեցավ։ Այն կինը, որ երեխա չպիտի ունենա, հիմիկվա բաներով ասած, որ երբեք երեխա չէր կարող ունենալ եւ այլն։ Թագավորած ուրեմն առաջին գրքի 27-ի մեջ ենք կարդում. Ես աղոթեցի այս տղայի համար եւ Տերը եւ Տերը կատարեց իմ խնդրանքը, ինձ տվեց այն, ինչ խնդրեցի նրանից։ Եղիան ուրեմն աղոթեց, կարծես կարող էր փոխել իրավիճակը եւ նա այն փոխեց 2 անգամ։ Հիմա կարդանք ինչ եղավ։ Հակոբոս 5:16-18-ի մեջ կարդում ենք։ Մեր րոպե բացեմ այդ հատվածը։ Okay, 16-ից 18-ի մեջ։ Միմյանց խոստովանեք ձեր մեղքերը եւ միմյանց համար աղոթեցեք, որ բժշկվեք, արդարի աղոթքը ավելի ուժեղ է ներգործում։ Եղիան պես մարդ էր, նա ջերմառանդ աղոթեց, որ անձրև չգա եւ երկրի վրա 3 տարի ու 6 ամիս անձրև չեղավ։ Դարձյալ աղոթեց, որ երկինքն անձրև տվեց ու երկիրն իր պտուղը բուսեցրեց։ Այսինքն 2 անգամ Եղիան իր աղոթքով եղանակ փոխեց։ Իսկական եղանակ, անձրև բերեց եւ երաշտ բերեց։ Ասում աստեղ ու ասում անմեղի աղոթքը ավելի ուժեղ է ներգործում։ Դավիթը աղոթեց, որ կանգնեցնի համաճարակը եւ կանգնեցրեց։ Բ Թագավորաց 24-25-ի մեջ կարդում ենք։ Մի րոպե։ 24-ի 25-ի մեջ ներողություն։ Ուրեմն Էսի 24-ն է։ Ներողություն, ճիշտ եմ բացեմ։ Դավիթն այնտեղ զոհասեղան շինեց Տիրոջ համար, ողջակեց եւ խաղաղության զոհեր մատուցեց եւ Տերը լսեց երկրի համար արված աղոթքը եւ հարվածը դադարեցրեց Իսրայելից, այսինքն համաճարակը։ Տեսնում եք ինչեր կարա լինի, երբ որ դուք աղոթեք։ Համաճարակներ կարող են կանգնել, արևը կարող է կանգ առնել, եղանակը կարող է փոխվել, անձրև գալ եւ հետո անձրև չգա։ Ուրեմն Աստծո պլանը փոխվի ինչ որ մի առումով, այնպես որ դուք կարող եք, երեխա կարող եք ունենալ, եթե իսկապես աղոթեք։ Եվ ես ձեզ խոստանում եմ, որ սովորեցնելու եմ ինչպես էֆեկտիվ աղոթել, որպեսզի ձեր աղոթքները կատարվեն։ Հիմա տեսնենք Հիսուսը ինչպես աղոթեց։ Հիսուսը աղոթեց, որ Ղազարոսը հարություն առնի եւ նա հարություն առավ։ Որտեղ ենք դա կարդում? Հովհաննես 11:24-ի մեջ ենք կարդում։ 11 Եվ քարը բարձրացրին, Հիսուսը աչքերը վեր բարձրացրեց եւ ասաց. Հայր, շնորհակալ եմ քեզ, որ ինձ լսեցիր։ Ես գիտեի, որ միշտ լսում ես ինձ, բայց դա ասացի շուրջս կանգնած ժողովրդի համար, որպեսզի հավատան, որ դու ինձ ուղարկեցիր։ Եվ երբ այս ասաց, բարձրաձայն աղաղակեց. Ղազարոս, դուրս եկ, եւ մեռելը դուրս եկավ ձեռքերն ու ոտքերը պատանով կապված եւ երեսը թաշկինակով պատված։ Հիսուսը նրանց ասաց. դրան արձակեցեք եւ թողեք, որ քայլի։ Տեսնում եք, աղոթքի դեպքում նույնիսկ մեռելներն են հարություն առնում։ Հիսուսը նաև ասաց, որ մենք այդպես պետք է աղոթենք, որ կարող ենք փոխել, մենք էլ այսօր կարող ենք փոխել իրավիճակը, որտեղ է դա ասել Հովհաննես 14:12-ից 13-ի մեջ ասում է. Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ով հավատում է ինձ, ինքն էլ նույն գործերը կանի, որ ես եմ անում, եւ դրանից էլ ավելի մեծ բաներ կանի, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ գնում, այսինքն ձեր համար միջնորդելու եմ, որպեսզի դուք ավելի շատ օրհնվեք, ավելի շատ ձեր աղոթքները այնտեղ հասնեն։ Եվ ինչ որ իմ անունով խնդրեք, իմ անունով, սա շատ կարևոր է, կանեմ, որպեսզի հայրը որդու միջոցով փառավորվի։ Եթե իմ անունով որևէ բան խնդրեք, ես այն կկատարեմ։ Ուրեմն այստեղ շատ կարևոր դաս պետք է առնենք, որ ինչպես պիտի աղոթենք, ինչպես աղոթելը կապ ունի։ Եվ դրանց պայմաններից մեկը հենց ուրեմն Հիսուսի անունով աղոթելն է։
Ես այդ պայմանների մասին ձեզ մի ուրիշ եթեր կանեմ 8 պայման կա, որով ինչպես աղոթես, որպեսզի քո աղոթքը լսի։ Երևի հաջորդ եթերը հենց դրան կտրամադրեմ, ինչպես աղոթես։ Այդ պայմաններից մեկը հենց Հիսուսի անունով աղոթելն է, որի մասին մանրամասն ավելի թե ինչ է ասում, կասեմ։ Իսկ հիմա հասկանանք, երբ է աղոթքը ավելի զորանում։ Աղոթքը ավելի զորանում է, երբ այն ուրեմն վկայություններով եք համեմում։ Աստված ասել է, որ լույսը չպետք է դնեք անկողնու տակ, այլ պիտի կախեք երթիկից, որպեսզի լուսավորի բոլորին։ Եթե Աստված ինչ-որ հրաշք է արել ձեր կյանքում, դուք պետք է դրա մասին պատմեք բոլորին, որտեղ վկայությունները դրանք շատ հզոր զենք են։ Եվ երբ որ դուք ձեր աղոթքի մեջ դնում եք ձեր վկայությունները, դուք սատկացնում եք սատանային, որովհետև ցույց եք տալիս, թե ինչպիսի մեծ գործեր է արել Աստված ձեր կյանքում եւ ինչպիսի հավատք դուք ունեք Աստծո նկատմամբ եւ ինչպես եք դուք շնորհակալ լինում Աստծուց այդ վկայության, այդ հրաշքի համար եւ դրանով դուք սատկացնում եք սատանային եւ դրա համար ձեր աղոթքը ավելի զորավոր է դառնում։ Միևնույն ժամանակ նաեւ արձակվում է մարգարեություն։ Միգուցե մեկը, ով ձեզ լսում է, ունի կոնկրետ այդ նույն իրավիճակը, ինչ որ դուք, եւ լսելով, որ ձեր աղոթքով դուք ձեր աղոթքի պատասխան եք ստացել, դրա մեջ մեծանում է հավատքը։ Եվ այս վկայությունը նրա համար դառնում է մարգարեություն, որ նրա կյանքում դուռ է բացում, որպեսզի այս հրաշքը նրա կյանքում եւս կատարվի։ Եվ այս ձեր արարքով դուք երկնքի թագավորությունը երկիր եք բերում եւ դրանով իսկ մարդու կյանքում փոփոխություն է կատարվում։ Ուրեմն աղոթքը զորանում է, երբ որ այն համեմված է Աստծո խոսքերով եւ ձեր վկայություններով։ Երկրորդ, աղոթքը քանդում է դժոխքի ուրեմն ամբողջ թագավորությունը, երբ հոգով եւ լեզուներով եք աղոթում։ Այն մարդիկ, ովքեր ուրեմն մկրտված են լեզուներով, հասկացեք, թե ինչպիսի մեծ պարգև է ձեզ տրված։ Լեզուների աղոթքը հսկայական զենք է, որ քանդում է պատեր, Երիքովի պատերը եւ բերում է իրավիճակների փոփոխություն։ Նախ առաջին պայմաններից մեկը նա է, որ չարը եւ դևերը չեն հասկանում այդ լեզուն եւ նրանք սարսափած փախնում են ձեզանից, որովհետեւ չգիտեն դուք ինչ եք աղոթում, միգուցե հենց իրենց դեմ եք աղոթում հենց այդ պահին եւ ահա Աստծո ուրեմն զարհուրելի ձեռքը իջնելու է նրանց գլխին, նրանք փախնում են ձեզանից։ Սա մեկ։ Երկրորդ, լեզուներով աղոթքի ժամանակ ձեր մեջ Սուրբ Հոգին է աղոթում, եւ նա ավելի լավ գիտի, թե ինչ կա ձեր մտքում կամ ձեզ համար ինչն է լավ։ Հիշեք, որ Աստված արդեն ապագայում է։ Նա գիտի եւ ձեր ապրած օրերը, ձեր անցյալը, ձեր ապրելիք օրերը այսօր ձեր ներկան եւ նայեք այն օրերը, որ դուք դեռ պիտի ապրեք, այև ձեր ապագան։ Եվ նա շատ լավ գիտի ձեզ ինչ է պետք, ասենք 2 ժամ հետո կամ մի ամիս հետո, եւ նա կարող է ուղակի ձեզ համար աղոթել։ Կամ կարող է ձեր բերանով աղոթել ձեր երկրի համար, ժողովրդի համար, երկրային թագավորությունը երկիր բերելու համար, Աֆրիկյան ինչ-որ պետության համար։ Նա շատ լավ գիտի որտեղ ինչ է կատարվում, եւ հենց այդ ուղղությամբ էլ կարող է աղոթել։ Ուստի զորավոր դառնում ձեր բերանը, որ դուք արձակում եք այդ աղոթքը եւ հնարավորություն եք տալի այդ պահին Սուրբ Հոգին ձեր մեջ գործի ձեր լեզվով եւ ձեր բերանով։ Ես մի անգամ պատմել եմ այն զինվորի պատմությունը, որ զինվորներից մեկն է ինձ պատմել, երբ որ պատերազմի ժամանակ նա պատում ու ասում էր, ես էլի եմ պատմել, ես ուղղակի առիթ եկավ նորից եմ ասում, արձակում եմ այս վկայությունը, որ ուրեմն ասում է դրոնները, բոմբերը թափում էին անձրևի պես եւ մենք պարզապես կանգնել ենք, որտեղ փախնել հնարավոր չէր։ Եվ պարզապես բոլորս մեր մտքում կամ բարձրաձայն աղոթում էինք, որ կենթանի մնանք։ Եվ ասում այդ պահին եսից երկու մարդ այն կողմ մի տղա սկսեց ինչ որ տարօրինակ բառեր ասել ու անընդհատ բարձրաձայն այդ բառերը կրկնում էր։ Եվ ասում է ուրեմն մենք ասում եմ զարմացած իրան ենք նայում, կարծեցինք ինքը խելագարվել ասպա, բայց ես քանի որ ունեի մի մորաքույր, որը լեզուներով աղոթքի պարգև ուներ, ես հաճախ եմ լսել նրա աղոթելը, հասկացա, որ այդ տղան լեզուներով աղոթում էր։ Եվ ասպա զարմանալիորեն այդ անձրևի տեղաթարափից մեր վաշտից ոչ մեկ այդ օրը չզոհվեց։ Այսինքն Սուրբ Հոգին իմանալով ինչ է պետք, գտել է մի անմեղ սիրտ, անմեղ բերան եւ նրանով աղոթել է պաշտպանելով ամբողջ այդ շրջապատի մարդկանց իր աղոթքով։ Այսպիսին է զորավոր է Սուրբ Հոգու աղոթքը եւ եթե դուք ունեք այդ պարգևը հաճախակի աղոթեք եւ մի վախեցեք, որ ձեր լեզուն ասենք տարօրինակ է հնչում կամ ասենք մեկ բառ է ասում։ Ես վկայություն եմ լսել, մի հատ շատ զորավոր քարոզիչ էր ասում եւ ասում է, երբ որ ես առաջին անգամ ասում եմ
կնքվեցի լեզուներով, մենակ մի բառ է ասում բու եւ ասում ինձ համար ամաչում էի ասում այդ բառը ասեի եւ մի օր աղոթեցի ու ասի Աստված ջան ասում ա ինչի է բոլորի լեզուները այսքան սիրուն ա երկնային ամենասիրուն լեզուները իրանց էս տվել ինձ էս մի բառն էս տվել որ ասես տարօրինակ ա հնչում ու ասում ա ես այդ օրը երազու տեսիլք տեսա որտեղ ես տեսա հոգեվոր պատերազմ եւ տեսա որ զինվորները կռվում են իրար դեմ ասում ա մեծ պայքար ա գնում եւ ահա ես տեսա որ ես մտա պատերազմի դաշտ ու սկսեցի ասել այդ նույն բառը բու եւ ասում ա այդ ժամանակ տեսա թե ինչպես էր քանդվում հողը դևերի ոտքի տակից եւ նրանք տապալվում էին ասում ա ես արթնացա եւ ասեցի շնորհակալ եմ քեզ Տեր այս մեկ բառի համար տեսա ատոմային ռումբ ա հոգեվոր աշխարհում եւ ես այդ զենքը իմ մեջ կրողն է այնպես որ դուք շարունակեք ձեր մեջ զարգացնել դա ավելի շատ Սուրբ Հոգուն խնդրեք որ ավելի շատ օգտագործի ձեր լեզուները եւ դուք լեզուներով անընդհատ աղոթեք իսկ եթե մկրտված չեք խնդրեք Սուրբ Հոգուն որ ձեզ տա լեզուներով աղոթելու մկրտությունը որովհետեւ այն կարող է իրավիճակ փոխել ձեր կյանքում եւ նաեւ ձեր շրջապատի կյանքում Լեզուներով աղոթքը նաև ինչի է կարևոր, որովհետև Աստված ձեզ լցնում է, երբ որ դուք լեզուներով աղոթում եք։ Ես օրինակ իմ լայվերից առաջ, հատկապես հոգևոր լայվերից առաջ, կես ժամ լեզուներով աղոթում եմ, որովհետև ինձ պետք է իմանալ այն, ինչ արդեն Սուրբ Հոգին գիտի, եւ նա ինձ լցնում է այդ աղոթքի ժամանակ, ու ես կարող եմ պարզապես ձեր հարցի պատասխանը տալ Որտեւ ես ինչու որովհետեւ ես ձեզ չեմ ճանաչում, չէ՞։ Չգիտեմ դուք ինչ հարց ունեք, դուք ինձ հետ չեք կիսվել։ Միգուցե այս հարցի պատասխանն էլ չունեմ, բայց քանի որ հոգին մեկ է եւ իմ մեջ եւ ձեր մեջ նա գիտի ձեր հարցը եւ ինձ տալիս է պատասխանը լեզուների աղոթքի ժամանակ։ Եվ այսպես եթե երբ որ դուք լեզուներով աղոթում եք օրվա սկզբին, նա կարող է ձեզ տալ ամեն այն գիտելիք, ինչ ձեզ պետք է օրվա ընթացքում։ Ձեր ճանապարհին կարող է կանգնել մեկը, որին անհրաժեշտ է ասել հենց այն ճիշտ բառերը, որ այդ պահին պետք է ասեք այդ մարդուն եւ Սուրբ Հոգին ձեզ կտա հենց այդ աղոթքի ժամանակ եւ ձեզ կնախապատրաստի այդ օրը անցնելու համար, ինչպես նաեւ այլ առիթներով։ Աղոթքը զորանում է եւ մենք միասնականորեն ենք աղոթում միաժամանակ Լավ, ծոմապահություն ասեմ հետո դա։ Աղոթքը նաև զորանում է, երբ որ մենք ծոմապահությամբ ենք այն ուրեմն ուղղորդում։ Ծոմապահությունն ու աղոթքը հրաշք զենքեր են։ Ուրեմն եկեք կարդանք որտեղ է դրա մասին գրված։ Մատթեոս ավետարանի 20-21-ի մեջ է գրված։ Մի րոպե բացեմ դա։ Եվ Հիսուսը նրանց ասաց. Ձեր թերահավատության պատճառով ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մանանեխի հատիկի չափ հավատք ունենաք եւ այս սարին ասեք այստեղից այնտեղ փոխադրվիր, այն կփոխադրվի։ Եվ ձեզ համար անկարելի ոչինչ չի լինի, բայց այս դիվային սերունդն այլ կերպ դուրս չի գալիս, եթե ոչ աղոթքով եւ ծոմով։ Ծոմապահությունը նույնպես հզոր զենք է եւ չարի գործերը խափանող զենք է։ Միշտ հիշեք, որ եթե ինչ-որ հարց կա լուրջ իրավիճակ է եւ տեսնում եք աղոթքներով այն չի կատարվում, ուրեմն ծոմապահությամբ այն ուղղորդեք։ Ինչպես կառաջնորդվեք ծոմապահությունը տարբեր բան եւ այն հզոր զենք է, բայց անպայման ինչ-որ խոստանում եք, անպայման արեք եւ պահեք ձեր ծոմապահությունը միջև վերջ։ Աղոթքը դառնում է զորավոր, երբ միասնական ենք աղոթում։ Միասնական աղոթքի մեջ ատոմային զենքի ուժ կա։ Հավատացեք։ Երբ որ իմիջիալը սա գիտականորեն են ապացուցված եւ ցույց է, մի տեսել եմ մի վիդեո, որտեղ ցույց է տված թե ինչպես է լայնանում շերտը ամեն անգամ նոր մարդ ավելանալով։ Եվ ամեն անգամ երկու հզոր աղոթողներ իրար հետ միավորվում են, նրանք գումարվում են, բայց երկրորդից հետո արդեն սկսվում է նրանց ուժը բազմապատկվել։ Այսինքն, երբ որ երրորդն է նրանց միանում, նրանք արդեն 4 հոգու զորավորի ուժ են ունենում։ Երբ որ հինգերորդն է նրանց միավորում, 16 հոգու, 4 անգամ 4 16։ Երբ որ 6-րդն է նրանց միավորվում, Ուրեմն, երբ որ 5-րդն է նրանց միավորվում, 256 հոգու, 5 հոգով 256 հոգու ուժ են դրսևորում։ 6-րդի դեպքում արդեն այս թիվը ուշադիր եղեք 65536 հոգու ուժ է դառնում։ 6 հոգով աղոթքը, իսկ 7 հոգով աղոթքը արդեն անցնում է միլիոնները։ Ուրեմն իմացեք, թե միասնական մի հարցի շուրջ միասնական աղոթքը ինչ է նշանակում։ Եվ միասնական աղոթքը չի նշանակում
Ամեն մեկը աղոթք կանի իր համար այդ թեմայով։ Միասնական աղոթք նշանակում է, որ նույն թեմայով ինչ որ մեկը աղոթի, մնացածը լեզուներով նրան հաստատեն եւ միևնույն ժամանակ ամենով հաստատեն նրա ասածները։ Սա է կոչում միասնական աղոթքը։ Մի կարևոր բան էլ հիշեք, Հովհաննես 15:7-ի մեջ ասում է. Եթե ինձ հետ միավորված մնաք, իմ խոսքերն էլ ձեր մեջ մնան, ինչ որ կամենաք, խնդրեք, այն ձեզ կտրվի։ Այստեղ մի հատ շատ կարևոր բառ կա՝ եթե։ Հենց առաջին բառը այս եթեն շատ կարևոր է։ Եթե ինձ հետ միավորված մնաք։ Ուստի շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ մեր աղոթները եթե պատասխան չեն ստանում, ուրեմն մենք պիտի քննենք մեր ներքին իրավիճակը, արդյոք նրա հետ միավորված ենք եւ արդյոք նրա խոսքերը մեր մեջ են։ Կա ինչ որտեղ, որ դռներ պիտի փակենք, ապաշխարության աղոթք պիտի անենք, որպեսզի մնանք նրա մեջ եւ ուրեմն նրա խոսքերը մեր մեջ, միավորված լինենք նրա հետ, որպեսզի ինչ որ կամենանք մեզ տրվի, որտեղ այստեղ շատ ճիշտ խոսք կա, շատ կարևոր եթե, այս եթեն շատ կարևոր է։ Եվ մի բան էլ ուզում եմ ուշադրությունը ձեր հրավիրեմ աղոթքի համար, որպեսզի ընդգծեմ նրա կարևորությունը, եթե Հիսուսը, որ Աստծո որդին էր, Սուրբ Երրորդության երկրորդ անձը, նա եթե աշխարհի վրա այդքան շատ աղոթք էր անում, պատկերացնում եք, թե ինչքան աղոթների կարիք ունեն մեզնից յուրաքանչյուրը։ Եթե նա ինչ որ միտեղ, որ եւ պատկերացրեք, նա ամենից զբաղված մարդն էր աշխարհում։ Նա ուներ ընդամենը 3 տարի իր ամենակարևոր, մարդկության համար ամենակարևոր իր առաքելությունը կատարելու համար, եւ նա ժամանակ էր վերցնում, ամբողջ գիշեր գնում եւ միայնակ աղոթում էր։ Եթե նա լցվելու կարիք ուներ Աստծո խոսքով, եթե նա զորանալու կարիք ուներ աղոթքով, եթե նա միշտորդելու աղոթքի կարիք ուներ Հիսուս Քրիստոսը, մեր Փրկիչը, ապա ով ենք մենք, որ անտեսենք աղոթքները։ Ով ենք մենք, որպեսզի չաղոթենք մեր զորանալու համար, չաղոթենք մեր լցվելու համար, գիտելիք ձեռք բերելու համար։ Մենք պարտավոր ենք դա անել ավելի շատ, քան Հիսուս Քրիստոսը։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք ոչ միայն մեզ համար աղոթենք, այլ նաև ուրիշների համար աղոթենք, նրանց նույնպես զորացնելու համար, որտեղ մենք նաև Հիսուս Քրիստոսի կերպար կրողն ենք, իսկ նա ինչքան միջնորդական աղոթքներ արեց իր աշակերտների համար, մարդկության համար եւ այլն։ Եվ մենք էլ պետք է նույն ձև այդ միջնորդական աղոթքներ անենք մեր շրջապատի մարդկանց համար։ Так. Համի շատ կարևոր խոսք էլ կա, որ ձեր ուշադրությանը ուզում եմ հրավիրեմ դրա վրա։ Շատ կարևոր է, որ մենք հասկանանք ով ենք մենք Աստծո թագավորության մեջ։ Նախ առաջին, որպեսզի մեր աղոթքները էֆեկտիվ լինեն, մենք պիտի հասկանանք ով է Աստված եւ ինչքան մոտ ենք մենք նրա հետ կանգնած, պիտի հասկանանք ինչ է աղոթքը, ինչքան հզոր զենք է, եւ երրորդը ով ենք մենք Աստծո թագավորության մեջ։ Սա շատ նույնպես կարևոր է եւ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ սրա վրա։ Եվ սկսենք ուրեմն Եբրայեցիներ 6:19-ի 6:19-7-6 խոսքը շատ կարևոր է այս խոսքը։ Իմիջիալոց շատ քիչ հասկացված, բայց շատ կարևոր։ Ուրեմն տեսնենք այստեղ ասում է, որը մեզ համար հաստատուն եւ անշարժ խարիսկ է, որ թափանցում է վարակույրից այն կողմ։ Հիշեք այս խոսքը, վարակույրից այն կողմ։ Ես հիմա կբացատրեմ ինչ վարակույր է սա, որտեղից մեզ համար մտավ նախակարապետը Հիսուսը, այսինքն մեր նախահայրը Անդրանիկը Հիսուսը, ըստ Մելքիսեդեկի ներողություն Մելքիսեդեկի կարգի հավիտենական քահանայապետ դարձած։ Մելքիսեդեկը ուրեմն մի քահանայապետ էր, որի մասին պատմում է հաջորդ խոսքը, ուրեմն 7:1-ից մինչև 6-ը կարդանք, ասում է, քանի որ Մելքիսեդեկը թագավոր էր Սաղեմի, բարձրյալ Աստծո քահանա, որը ընդառաջ ելավ Աբրահամին, եւ նա վերադառնում էր թագավորների կոտորածից եւ օրհնեց նրան։ Աբրահամը ամեն ինչից նրան 10-րդ տվեց։ Մելքիսեդեկը նախ թարգմանվում է արդարության թագավոր, սա ասում է Աստվածաշունչը, արդարության թագավոր, ապա թագավոր Սաղեմի, այսինքն խաղաղության թագավոր։ Հիմա այս իրա օրինակով ասում է Հիսուսը մտավ վարակույրից այն կողմ, այսինքն Հիսուսը դարձավ արդարության թագավորը եւ խաղաղության թագավորը։
Նա անհայր, այսինքն այս ուրեմն թագավորը Մելքիսեդեկը նա անհայր, անմայր էր, առանց ազգութաբանության, ոչ օրերի սկիզբունի եւ ոչ կյանքի վերջ, այլ Աստծո որդու նման մնում է մշտնջենական քահանա։ Ուրեմն նույնը եւ Հիսուսը նա ուրեմն մեր բոլորի փրկիչն է, ունի ազգություն որպես մարդ արարած, բայց որպես Աստված, նա մեր բոլորի նախահայրն է եւ մենք դառնում ենք նրա ժողովուրդը։ Եւ այստեղ հետաքրքիր ինչ է ասում Աստվածաշունչը շարունակում ասում, տեսեք թե որքան մեծ էր սա, որին Աբրահամը նահապետն էր, ավարից 10-րդ տվեց։ Ղևի որդիները, ուշադիր լսեք ինչ աստեղ ասում, ասում է Ղևի որդիները, ովքեր են Ղևի որդիները։ Ղևի որդիները քահանապետեր էին նշանակված Իսրայելում։ Միայն նրանք կարող էին ծառայել Աստծուն։ Եվ այստեղ ասում է Ղևի որդիների նրանց ովքեր քահանայություն էին ստանում համաձայն օրենքի պատվիրված էր 10-րդ վերցնելու ժողովրդից, այսինքն իրենց եղբայրներից, թեև նրանք էլ Աբրահամի սերնդից են, բայց նրանց ազգատոմից չհամարվածը Աբրահամից 10-րդ վերցրեց եւ օրհնեց նրան, ում խոստացված էր։ Ուզում այստեղ ասի, որ այն առաջին քահանայապետությունը, իմիջիալոց առաջին քահանայապետությունը, որ նշված է Աստվածաշնչի մեջ, դա Մելքիսեդեկի քահանայապետությունն է, ավելի վերադաս է, քան Ղևիի ցեղի քահանապետությունը, որը երկրորդական էր, Մովսեսի ժամանակով ստեղծվեց եւ օրենքով էր, բայց սա, որի նախահայրը եղավ Հիսուս Քրիստոսը, Աստվածաշունչն ասում է մտավ վարակույրից այն կողմ, եւ մենք որպես Հիսուս Քրիստոսի կերպար կրողներ, նույնպես պատկանում ենք այս տեսակ քահանայապետությանը, ոչ թե օրենքով գրված քահանայապետությանը։ Սա շատ կարեւոր է հասկանալ։ Նախ վարակույրի մասին է խոսքը, եկեք դա հասկանանք, ուրեմն խոսքը Մովսեսի խորանի մասին է, եթե կհիշեք անապատում Մովսեսը խորան դրեց, որտեղ կային երկու վարակույր եւ կիսում էին մի սրահը մյուսից, եւ ամենաշատ պաշտպանված սրահը դա սրբության սրբոցն էր, որտեղ միայն քահանայապետը կարող էր մտնել, եւ հետո սրբարանը, որտեղ քահանաներն էին մտնում ծառայություններ տալիս, եւ հետո աղոթարանը, որտեղ ժողովուրդն էր մտնում, եւ այս իրարից բաժանված էր վարակույրներով։ Առաջին վարակույրը դա քահանաներն էին, ովքեր որ կատարում սպասարկում էին Աստծուն։ Հիմա եթե մենք նայենք, որ Հիսուսը մտավ վարակույրից այն կողմ, սա հոգևոր իմաստ ունի։ Ինչ է նշանակում մտնել վարակույրից այն կողմ։ Նախ այստեղ երկրորդ վարակույրի մասին է խոսքը, բայց մի հատ խոսանք առաջին վարակույրի մասին։ Ուրեմն առաջին վարակույրը դա նա էր, երբ որ մենք մտնում ենք ուրեմն առաջին վարակույրից այն կողմ, մենք մտնում ենք Քրիստոսի հարությունից հետո, այսինքն երբ որ մենք ընդունում ենք Քրիստոսին որպես մեր Տեր ու Փրկիչ, մենք մտնում ենք առաջին վարակույրից ներս նրա հարությունով։ Եվ մեր ծառայությունը սկսում ենք երկրի վրա, երկրային ծառայություն, ինչ է դա, քարոզչություն, ավետարանչություն, վկայություն, մարգարեություն եւ այլն, սրանք երկրային ծառայություններն են, որ մենք առաջին վարակույրը մտնելուց հետո մատուցում ենք, այսինքն կատարում ենք քահանաներին, ուրեմն ծառայություն։ Երկրորդը, երբ որ Հիսուսը մտավ, դա երկրորդն է Աստծո ներկայության սրբության սրբոց մտնել Աստծո ներկայության մեջ, դա երկնային ծառայություն անել է։ Ինչ է անում Հիսուսը երկնքում մեզ համար, մենք Աստվածաշնչից գիտենք, որ նա մեզ համար ուրեմն բարեխոսում է Հոր մոտ եւ մեզ ուրեմն մեր դատապաշտպանն է, մեզ պաշտպանում է։ Ուրեմն սա երկնային ծառայությունն է։ Եվ երկնային ծառայությունը դա այն պարագամ, երբ որ մենք ենք մտնում երկրորդ վարակույրից այն կողմ, այս կկատարում ենք երկնային ծառայություն, ինչ ենք մենք իրականում անում։ Սա շատ հետաքրքիր է հասկանալ։ Ուրեմն հայտնության մեջ առաջին 5-ի 6-ի մեջ գրված է։ Եկեք կարդանք։ Ասում է Հիսուս Քրիստոսից հավատարիմ վկայից, որ անդրանիկն էր մեռելներից եւ իշխանը երկրի թագավորների, նա որ սիրեց մեզ եւ մեզ ազատեց մեր մեղքերից իր արյամբ եւ արքայության անդամներ եւ Աստծո ու իր համար քահանաներ դարձրեց մեզ նրան փառք եւ զորություն հավիտյանս հավիտենից ամեն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ հայտնության մեջ գրվում է, որ մենք քահանաներ ենք, ընտրված քահանաներ ենք, Հիսուսի հետևորդները։ Իսկ ինչ է անում քահանան։ Եկեք պարզենք, քահանան այսինքն երկրորդ վարակույրից քահանապետ, երկրորդ վարակույրից այն կողմ մուտքն է։ Եվ տեսնենք ինչ է ասում դրա մասին Աստվածաշունչը։ Եբրայեցիներ 8:3-ի մեջ մենք կարդում ենք. Ուրեմն ներողություն, տեսնեմ որտեղ է։
չեմ դրեմ, մի վարքյան ինձ տվեք, հիմա գտնեմ, եբրայեցիներ, Եփեսացիներ, Փիլիպացիներ, Եբրայեցիներ 8:3-ի մեջ գրվում է. Քանի որ ամեն քահանայապետ զոհեր եւ պատարակներ մատուցելու համար է կարգվում, ուստի նա էլ պետք է մատուցելու մի բան ունենա։ Ուրեմն հասկացանք, որ քահանայապետերը ունեն, ուրեմն զոհեր եւ պատարակներ։ Այստեղ պատարակ է օգտագործվում, բայց իրականում տարբեր աստվածաշնչերով ես ստուգել եմ սա, նշանակում է ուրեմն ոչ թե պատարակներ, այլ նվերներ եւ զոհաբերություններ է մատուցում, զոհեր եւ նվերներ է մատուցում քահանայապետը։ Երկրորդ ուրեմն վարակույրից այն կողմ, որին մենք կանչված ենք երկնային ծառայության ժամանակ, չէ որ Հովհաննեսը մեզ տեսնում էր, այսինքն քրիստոնյան տեսվեր երկնքում որպես քահանաներ կարգված, ուրեմն նրանք երկնային ծառայություն են անում։ Երկնային ծառայությունը դա ուրեմն զոհեր եւ նվերներն է։ Եվ առաջին Պետրոս 2:5-ի մեջ մենք կարդում ենք 5-ից 6-ի մեջ, ասում է. Իսկ դուք կենդանի քարերի պես կառուցված եք որպես հոգևոր տաճար Հիսուս Քրիստոսի ներողություն, նորից կարդամ. Իսկ դուք կենդանի քարերի պես կառուցվում եք որպես հոգևոր տաճար Սուրբ քահանայապետության համար, երկնային ծառայության համար, որպեսզի Հիսուս Քրիստոսի միջոցով Աստծուն բարեհաճո հոգևոր զոհեր մատուցեք, որովհետև գրքում էլ կա. ահա Սիոնում դնում եմ ընտիր պատվական անկյունակար եւ նրան հավատացողը չպտի ամաչի։ Այսինքն ինչ է նշանակում, որ մենք կարգված ենք քահանայապետեր, եւ սա ասում է նա եբրայեցիներին, եկեղեցու անդամներին։ Նրանցից ոչ մեկը առաջին քրիստոնյաներից ոչ մեկը չի եղել կարգված քահանա։ Նրանցից ոչ մեկը չի եղել ղևտացիների ցեղից, սակայն տեսնում ենք, որ այստեղ ասվում է, որ նրանք կանչված են քահանայապետության, այսինքն կանչված են այդ նվերները եւ զոհերը մատուցելու Աստծուն եւ լինելու Աստծո ներկայության մեջ։ Ուրեմն այստեղ պետք է հասկանանք, իսկ ո՞րն են մեր զոհերը եւ մեր նվերները։ Դրանք մեր աղոթքներն են, որ մենք գնում ենք Աստծո մոտ, եւ այն զոհաբերությունները, որ մենք անում ենք այդ ծառայությունը մատուցելու համար։ Այն ժամանակը, որ դու դնում ես ուրիշների համար աղոթելու, դա զոհաբերություն է։ Այն ժամանակը, որ դու դնում ես ինքդ քեզ ուսուցանելու, ինֆորմացիա ստանալու, դա նվեր է եւ քեզ եւ Աստծուն։ Այդ որ դու հարաբերվում ես Աստծո հետ, դա նվեր է քեզ եւ նաեւ քո նվերն է Աստծուն։ Որ դու փառաբանությունով, ես երկրպագությամբ, դու համար երգում ես, լավ երաժշտություն ես լսում հոգևոր, դա քո նվերն է, որտեղ դու նրան փառաբանում ես։ Շնորհակալություն ես հայտնում, շնորհակալության աղոթք ես անում, դա քո նվերն է։ Եվ զոհաբերությունները տարբեր են լինում, երբ որ դու աղոթում ես քո թշնամիների համար, դա նույնպես զոհաբերություն է։ Ես օրինակ հիշում եմ վերջերս մի քանի վաղ առաջ եւ մի շաբաթ առաջ իմ հասցեին հնչած հայհոյանքների ես ուրեմն ականատես եղա եւ բավականին ջղայնացա։ Սակայն ես որոշում կայացրեցի, որ ես պիտի զոհաբերեմ եւ ինքս ինձ խաչեմ։ Երբ որ դու ինքդ քեզ խաչում ես եւ մարդկային պատասխան չես տալիս տվյալ իրավիճակին, այլ տալիս ես հոգևոր պատասխան, այսինքն գնում ես որպես քահանայապետ Աստծո ներկայության մեջ եւ աղոթում ես, միջնորդի աղոթք ես անում դու քո թշնամիների փրկության համար, դու ոչ միայն ինքդ քեզ խաչում ես, այլ նաեւ զոհաբերում ես քո սեփական եսը եւ սա զոհ է, որ դու կատարում ես նրա ներկայության մեջ։ Եվ ես այդպես էլ վարվեցի եւ հետաքրքիր էր, որ մենք միասնական աղոթք ենք անում տվյալ անձի փրկության համար։ Եվ իմ ընկերուհիներից մեկը տեսիլք տեսավ այդ ժամանակ ու ասեց Քրիստիան, դու գիտես, որ ինչ որ տուն էր ու ես տեսա, որ դու աղոթում էիր ու այդ տան մեջ ես տեսա, թե ինչպես են այդ պատերը քանդվում ու ասма վերջում քո աղոթքի վերջում այնտեղ այլևս ոչինչ չմնաց, ամեն ինչ գետնին էր հավասարվել։ Եվ այս է կատարվում հոգևոր աշխարհում, երբ որ դուք զոհաբերություններ եք անում, նվեր եք մատուցում Աստծուն, փառաբանում եք նրան, շնորհակալություն եք հայտնում, ինչ որ մեկի համար աղոթում եք եւ առավել եւս երբ որ դուք աղոթում եք ձեր թշնամիների համար, դուք քանդում եք հոգևոր աշխարհում չարի բոլոր դիվային ծրագրերը եւ
ժպիտ եք բերում Աստծո դեմքին ձեր մատուցած ծառայությունով։ Եվ սրան են կանչված բոլոր այն քրիստոնյաները, ովքեր մտնում են առաջին վարագույրից, հետո երկրորդ վարագույրից ներս։ Որտեղ առաջին վարագույրը, երբ որ մենք Հիսուս Քրիստոսի հարության հետ ենք միավորվում, ամին բանի համբարձման ներողություն, հարության հետ ենք միավորվում, մենք անում ենք երկրային ծառայություն, երբ որ նրա հարության հետ ենք միավորվում, կատարում ենք երկնային ծառայություն։ Եվ սա հոգևոր առումով եւ երկնային ծառայությունը Աստծո մոտ գնալ աղոթելն է, մեր աղոթքները դա երկնային ծառայությունն է, այն սրբությունը, այն կարևորը, ուստի թեթև մի նայեք աղոթքներին, աղոթքները շատ հզոր զենք են եւ շատ կարևոր են մեր բոլորի կյանքում։ Իսկ ինչպես աղոթել, սա է խնդիրը, եւ ինչու չեն բոլոր աղոթքները պատասխան ստանում։ Սրա մասին երևի կխոսենք հաջորդ անգամ, ես 8 կանոններ պիտի ասեմ, թե ինչ է պետք, որպեսզի մեր աղոթքները լսելի լինեն եւ կատարվեն, այս 8 կանոնների մասին կխոսենք հաջորդ անգամ։ Իդեպ ասեմ, որ այդ 8 կանոնների հեղինակը ես չեմ, այլ Դերեկ Փրինսն է, շատ հռչակավոր, շատ կարևոր Աստծո գեներալ, որը սովորեցնում է ինչպես աղոթել, որպեսզի ձեր աղոթքները հասանելի լինեն, եւ նրա գրքից եմ ես ասելու ինչ որ ասեմ, եւ այս մեջբերումները բերելու եմ հենց նրա գրքից ինչ որ ասեմ։ Ուրեմն կհանդիպենք երևի թե չորեքշաբթի օրը հենց այս թեմայով եւ կխոսենք ինչպես աղոթեք, որ ձեր աղոթքները հասնեն միջև երկինք եւ դուք կատարեք ձեր երկնային, ուրեմն ծառայությունը Աստծուն։ Այսքանը շնորհակալություն, որ նայում եք, Աստված օրհնի ձեզ, հաջողություններ։